ինստրվել է այն բաժինը, որ կյանքում տեսնեմ հենց քեզ, որ անխոս կարդամ մտքերդ, որ լինեմ դու էլ ես, դու դարձել ես ինձ համար արևը իմ, դու ես, որ քեզ հետ խոսում էր սիրտը իմ, դու ես, դու հենց իմ միակն ու սիրելին, կյանք սու պաշտելին, դու դարձել ես ինձ համար արևը իմ, դու ես, որ քեզ հետ խոսում ես սիրտը իմ, դու ես, դու հենց իմ միակն ու սիրելին, կյանք սու պաշտելին։ Սեր գիտես, որ մի հեքիաթ կա իմ ու քո սիրո մասին, թե ինչպես են աշխարհում հանդիպել երկու հոգի, դու դարձել ես ինձ համար արևը իմ, դու ես, որ քեզ հետ խոսում էր սիրտը իմ, դու ես, դու հենց իմ միակն ու սիրելին, կյանք սու պաշտելին, դու դարձել ես ինձ համար արևը իմ, դու ես, որ քեզ հետ խոսում ես սիրտը իմ, դու ես, դու հենց իմ միակն ու սիրելին, կյանք սու պաշտելին։